Դիտեք, այս շաբաթով ժամը 7-ին։ Հելո, դու հարցը լսա՞ր։ Ես իրա կոստյումը ճիշտ ասած Վիպուսնոյի նկարներով եմ տեսել։ Ֆիլմը փոքրիկ, սպորտային մեքենաներ, լիմուզինի փոխարեն մեր մոտ 4-ը ձի էր։ Հովակինը արևեր նշանակում իմ լուսին։ Վայ, հարցը ցավը տանեմ։ Որը իսկականից ի՞նչ էր։ Աչքերս կապեցին, սպտտ վեցի։ Հիմնականում հնչել է ռոք երաժշտություն։ Սուսապեր, դիտի Չէ, ես երկել չգիտեմ, կարող եմ պարել, բայց Այս շաբաթով ժամը 7-ին տարոսը ձեզ